երիտասարդը, ինչ գաղափարախոսության շուրջ է համախմբվել երիտասարդը։ Տեսեք, այսօրվա երիտասարդությունը այս պահի դրությամբ էլ ավելի առավել ակտիվ է եւ համոզված եմ, եթե դուք մի փոքր շրջեք այս հրապարակով, կտեսնեք, թե ինչքան երիտասարդ է հավաքված։ Մենք շատ լավ հասկանում ենք, որ այսօրվա իրադրության մեջ իրավիճակին չի տիրապետում իշխանությունը եւ Սամվել Կարապետյանի աջակիցների մեջ մեծամասնությունը նաեւ երիտասարդությունն են։ Հստակ երևում է, որ մենք շատ լավ գիտակցում ենք, որ այսօրվա քաղաքականության մեջ կա նաեւ բրուտոս կերպարը եւ այդ քաղաքական բրուտոսին չենք ընդունում մենք իհարկե։ Անկախ ամեն ինչից այսօր այդ մարդը հարվածում է եկեղեցուն, հարվածում է մեծանուն ազգային բարերար Սամվել Կարապետյանին, փորձում է իր քաղաքական ստատուսը պահել, բայց երիտասարդությունը հստակ է պատկերացրել եւ ձևակերպել, որ այդ խարանը չի մաքրվելու տվյալ մարդու վրայից։ Կոնկրետ ինչ գաղափարի շուրջ եք դուք այստեղ, ո՞րն է գաղափարախոսությունը։ Մեր ընդհանուր գաղափարը երիտասարդության մեկն է, մեկ թիկունք, մեկ բռունցք եւ միասնություն։ Միայն այդպես կարող ենք հաղթահարել այսօրվա մեծ դժվարությունը, եթե դժվարությունը թեկուզ մեկ մարդն է։ Սամվել Կարապետյանի շուրջ ինչու եք համախմբվել, ինքը հենց այդ գաղափարը։ Սամվել Կարապետյանը այսօր այն ուժն է, որը կարողանում է միացնել բոլորին։ Եվ երիտասարդությունը այստեղ չի տեսնում ուղղակի շարժում, այստեղ չի տեսնում ապագա կուսակցական գործունեություն, այստեղ տեսնում է հավաքական հաղթանակ, որը հնարավոր է իրագործել միայն Սամվել Կարապետյանի կողքին լինելով։